Սիրելի ընկերներ, ուզում եմ մի օգտակար տեսանյութերի շարք նկարեմ ձեր կողմից հաճախ տրվող մի հարցի մասին։ Ինչ է mind rect-ը կամ պահանջվում է տեխնիկական զննություն, այդ արտահայտությունը եւ ինչպես այն ջնջել տարբեր մեքենաների վրա։ Ասեմ, որ դա նշանակում է, որ օրինակ պետք է յուղը փոխել, բայց եթե դուք յուղը փոխել եք, միևնույն է պետք է մեքենայի վրա այն զրոյացնել, որ չշարունակի վառել։ Եվ այսօր ձեզ ցույց կտամ Camry 50 կուզովի վրա ինչպես այն ջնջել։ Այս մեքենայի վրա այսպես է գրում եւ նորից եմ կրկնում, պարտադիր չէ, որ մեքենան յուղը փոխելու կարիք ունենա։ Հենց այս մեքենան նոր է յուղը փոխվել, բայց կարիք կա սա զրոյացնելու։ Գուցե նաև դուք յուղը առանց սրա եք փոխում եւ սա պետք է զրոյացնել ամեն անգամ, երբ այն վառվում է։ Հիմա տեսեք, ուրեմն ինչ ենք անում։ Trip A-ի վրա ենք դնում եւ զրոյացնում ենք, արդեն զրոյացրած է մեր մոտ։ Դրանից հետո փակում ենք մեքենայի բանալին եւ այս զրոյացնելու կնոպկան սխմած պահում ենք 10 վայրկյան։ Մտքում հաշվում ենք 10-ը եւ առանց կնոպկան թողելու բացում ենք բանալին։ Տեսեք, reset։ Սպասում ենք մինչեւ կետագծերը անցնում են եւ վերջ, զրոյացավ։ Այսքան բան։ Ցանկանում եմ ձեզ լավ երթևեկություն, անփորձանք ճանապարհ։